Տգիտակիր ենք փոփոխություններ էին նախաձեռնել, որպեսզի նաև արտակորտանական ուժեր այդտեղ ներգրավելու հնարավորություն ունենա։ Այդ քայլերին ինչպես եք վերաբերվում։ Տեսեք, հանրաշ պատերազմի հարցեր ուսումնասիրող հանրաշահով հետ կապված մենք մեր դիրքորոշումը ասել ենք։ Եթե իշխանությունը իր կամքով եւ իր պատկերացումներով ձևավորի այդ հանրաշահովը, մենք այդ հանրաշահովի գործունեությունը ի սկզբանե կգնահատենք ոչ արդյունավետ, որովհետեւ չի կարող իշխանության կողմից ստեղծվի հանրաշահով, որը կգնի հենց այդ իշխանության գործունեությունը։ Մենք ներկայացնելու ենք, ֆրակցիա ղեկավարը արդեն այդ մասին հրապարակային խոսեց, մեր պատկերացումները, մեր պայմանները եւ առաջարկությունները։ Մենք գտնում ենք, որ այդ հանրաշահը պետք է լինի լիարժեք, անկախ, ինքնուրույն, որպեսզի իրականացնի համակողմանի եւ ամբողջական ուսումնասիրություն։ Հակառակ պարագայում դա կլինի հերթական ձևական քայլը։ Մենք ամբողջ պատկերացումը դեռ չունենք, թե իրենք ինչ մոտեցում ունեն, դա եղել է ընդամենը մի հայտարարություն։ Երբ որ կգա դրա ժամանակը, մենք խոսենք։ Պարզապես ուզում եմ հիշեցնել, որ այդ հանրաշահովի ստեղծման գաղափարը մենք հնչեցրել ենք վաղուց և գտնում ենք դրա անհրաժեշտությունը կա։ Տեխնատոնը ասեք, ով է հանրաշահի նախագահը։ Դեռ հանրաշահով չստեղծված, ես տեխնատոյի մասին ունենք ներքին պատկերացումներ, բայց դա այս պահին կարիք չկա հրապարակայնացնելու, որովհետև դեռ ընդամենը հայտարարությունների տեսքով։ Ձեր սպասելիքները ո՞րն են լինելու այդ հանրաշահովից։ Հանրաշահովից ակնկալում ենք, որ պետք է տա բազմաթիվ հարցերի պատասխան, ընդ որում ոչ միայն պատերազմի շրջանում, այլ նաև դրանից առաջ։ Շատ կարևոր է նաև, մենք մեծապես կարևորում ենք, ինչ կարող էր անել այս իշխանությունը այդ պատերազմը կանխելու համար, որ չի կանխել։ Արդյոք կանխատեսում էին պատերազմ, թե ոչ։ Եթե կանխատեսում էին, ինչու չէին պատրաստվում։ Իսկ իրավաբանների ես օրինակ ձեզ մի բան հիշեցնեմ, ես որքան գիտեմ, սեպտեմբերի 25-ին Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությունով հարցազրույց էր։ Եվ այդ հարցազրույցի անոնսից հետո այդ հարցազրույցը եթեր չգնաց։ Արդյոք ինքը այդ օրը գիտեր, որ երկու օր հետո լինելու է պատերազմ։ Շատ կոնկրետ հարց եմ տալի։ Ինչի այդ հարցազրույցը չգնաց, որովհետև ինքը պետք է խոսեր անոնսի մեջ, հիշում եք, հայ-ադրբեջանական հարաբերություններին ու պատասխաներ Ալիևին։ Շատ կարևոր հարցադրում։ Արդյոք ինքը արդեն ամսի 25-ի երեկոյան գիտեր, որ երկու օր հետո պատերազմը կլինի։ Ու նման բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանը այս իշխանությունը պետք է տա։ Անդրանիկ Քոչյանը այս պատերազմի մեղավորը եւ պատասխանատուն պատերազմի արդյունքների մենք համարում ենք այսօրվա իշխանությունը։ Երբ որ լուսաբանողները էին դատախազությունը ձեր կողմից նաեւ ներկայացրել, դա ունի մեր ժամանակ շարժման օրինակ։ Այդ հաղորդումները դրանցից մեկի մի քանիսը մերժել եմ, բայց դրանցից մեկի նախ մի քանի հատ էր, դրանցից մեկի դատը հենց հիմա ընթանում է, որտեղ բողոքարկել են դատախազության ոչ։ Դեսեք, ասում են, եթե ուզում եք մեկ մի հարց թաղել, ապա պետք է հանձնաժողով ստեղծել։ Հիմա կապ չունի, եթե հանձնաժողովին հաստատ պետք է ներկայացնեն իշխանության ներկայացուցիչները, եթե նույնիսկ լինի անդիմադիր հանձնաժողովի նախագահը, այս պարագայում հարցը այսպես չի թաղվում։ Դեսեք, դրա համար ես հարցը շատ սկզբունքային եմ ձևակերպում։ Հանրաշահը պետք է ունենա հնարավորություն, լիազորություն, անկախություն ունենալու եւ ամբողջական ուսումնասիրություն անելու իմաստով։ Եթե չունի, այո, այդ հանրաշահը կարա թաղի եւ շեղի հարցի բուն էությունը։ Բայց մենք արդեն ներկայացած ոչ։ Հիմա ո՞րն է ձեր քայլը։ Դուք առաջնորդում եք իշխանության նորակառուցման փաստորեն, ընդդեմիկ նախագահ, փոխնախագահներ, այսինքն ձեր պահանջը որևէ ձևով իշխանության մեջ կատարելու, ինքը առաջ է դառնում։ Սա իշխանության նորակառուցը չի, սա երկրի սահմանադրության ազգային ժողովի կանոնակարգի պահանջներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե մենք իմանայինք, որ ազգային ժողովի փոխնախագահ չառաջադրելով երկրում ստեղծել խորհրդարանում
այդ ճգնաժամը մենք չենք առաջադրել եւ բոլոր այն հիմնավորումները, որ չառաջադրելու դեպքում կստեղծվի ճգնաժամ, ԵԱՎԱՆ-ը շատ մանրամասնորեն դա բացատրել է։ Այսինքն այն իշխանությունը, որ այսքան ապօրինություններ է անում, ինչ է կարծում, այդ շատ աղոտ ձևակերպված կետը չէր կարող շրջանցել եւ առաջ գնալ։ Դուք քայլում եք ձեր գործընկերներին ազատության մեջ։ Մենք ասել ենք, որ հավանաբար արդեն վաղը կամ ամենաուշը երկուշաբթի օրը դիմելու ենք սահմանադրական դատարան, որտեղ կա նաեւ այդ պահանջը։ Պարոն Սավաթելյան, Ռոբերտ Քոչարյանի հետ քննարկում եք խորհրդարանում ձեր աշխատանքների ընթացքը, թե ոչ։ Այո, մենք պարբերաբար քննարկումներ ունենում ենք ոչ միայն խորհրդարանում, խորհրդարանից դուրս մեր աշխատանքների հետ կապված։ Վերջին հարցը, ի՞նչ տպավորություններ ունի Քոչարյանը աշխատանքների ծառայության ժողովրդի նորմալ ու մենք առաջնորդվում ենք մեր օրակարգով, այլ ոչ թե իշխանության, ու դա մշտապես այդպես է։ Իշխանությունները փորձում են օրակարգ թելադրել, այսինքն որտեղ դուք տեսակ իշխանություն օրակարգ թելադրել, սահմանվածքով կա ազգային ժողովի, ընդ որում դա ցանկություններով չեն ձևակերպում, հաստատված ձև այդ օրակարգով գնում է ազգային ժողովին։ Եթե իշխանությունները որոշեին առաջիկա երկու ժամվա մեջ, այս բոլոր հարցերը արդեն փակված կլիներ, ինչպես նախորդ շրջաններում։ Ազգային ժողովի պատմության մեջ առաջին անգամն է, որ արդեն 4-րդ օրն է, դեռ ազգային ժողովի նախագահությունը ձևավորված չէ։ Շնորհակալություն։ Պողպատը մանդատը ընդհանրապես այդ, որ ասում են օրենքի դիկտատուրա, դա բլեֆը ժողովրդին հերթական անգամ մոլորեցնելու։ Աշխարհում նման բան չկա։ Եթե խոսքը օրենքի եւ իրավունքի գերակայության մասին է, այո, մենք գտնում ենք, որ երկրում պետք է լինի օրենքի եւ իրավունքի գերակայության եւ օրենքը հավասար լինի բոլորի համար։ Այդ պարագայում այս իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ այս պահին կլինեին բանտում։